Մի երկու տարի առաջ եղել, որ քաղաքապետարանն է մեզ ֆինանսավորել 10,000 լարի, որտեղ կդուրն ենք սարքել, իսկ ընդհանուր վերուցած դրանից հետո մի երկու անգամ դիմել ենք, ոչ գրավոր, բայց մի անգամ գրավոր, մի քանի անգամ ոչ գրավոր, և չենք ստացել պատասխաններ, և այսօր մեր ժողովուրդը իր փոքրիկ, այն փոքրիկ նվիրատվություններից գոյացած գումարից է, որը սկսել ենք վերանորոգել մեր եկեղեցին, բայց էլի լիարժեք դեռ չենք կարող, որովհետև դեռ այդ համաձայնությունը չկա թիլվիզից, որ թույլ տան մենք լիարժեք ունենանք մեր եկեղեցին վերանորոգված։ Այնինչ գտնվում է Վրաստանի մեջ, ոչ վրացական բառը արդեն շեշտադրում, դա ամենամեծ սխալն է, որովհետև պետությունը չի կարող այդպես նայել, որովհետև պետությունը մենք իր զավակներն ենք և արժանապատիվ քաղաքացիներ, ինչքան որ վրացիներին է հասնում, այդքան է մենք նույն ժողովուրդն ենք, երկու եղբայր, որը իրենք պարտավոր են մեզ սիրեն այնպես, ինչպես իրենց։